Բարև ձեզ։ Ոտքի։ Ոտքի, եղբայր, ուսուցիչ ա ներս մտնում։ Էդպես եք բարևում ուսուցչին։ Դե բարևեցինք էլի, ընկեր Մարկոսյան։ Այդպես քուչիդ լակոտներին կբարևես։ Ուսուցիչ ա ներս մտնում, մաթեմատիկայի ուսուցիչ, ավելին ասեմ, ընկեր Մարկոսյանն ա մտնում։ Մարկոսյանին պետք է ոտնկայս բարևել, եղբայր։ Մաթեմատիկայի ուսուցիչ ընկեր Բզնունի։ Ախր էս անտերը մաթեմ ա, ֆիզկուլտ չի, նստի կանգ, նստի, քրտնում եք, չէ՞։ Ձենդ կտրի, ձենդ կտրի, վեր ընկի տեղդ։ Բզնունի, Բզնունի ցույց կտա։ Ոտքի։ Դու չէ, դու չէ, Բզնունի, դու։ Քանի բացակա են։ Դե երեք հոգու հեռացրել են արդեն։ Էդ հիշում եմ, էդ շատ լավ եմ հիշում։ Բան չեք 11 հոգի։ Ցենց արագ ո՞նց հաշվեցիք։ Լսի, ես էս հեռավորությունից մազերդ հատ-հատ կարող եմ հաշվել։ Չեք կարա։ Բնական ա, չէ՞, երևում։ Պարիկ ա։ Դե ինչ թիվ եմ տվել։ Ծիծաղեք, ծիծաղեք։ Հա, ծիծաղում է նա, ով Բզնունու դասին է ծիծաղում։ Մի րոպե։ Սմբատ, Սմբատ, Ստեփանյան, բացակա։ Բան որ հարցնում էիք, ով ա բացակա։ Այ մարդ, լրիվ մոռացել էի, որ սրան վաղուց ցմահ ուղարկել ենք։ Բայց ինչի՞ եք իրան բացակա դնում, ինքը ոստիկանությունում ա։ Կապ չունի, կապ չունի, սրան ես ամեն առավոտ բացակա եմ դնելու, դա ինձ հաճույք ա պատճառում, եղա՞։ Սմբատը բացակա չի, ստեղ ա։ Ոնց բացակա չի։ Բա ո՞ւր ա։ Ես եմ Ստեփանյան Սմբատը։ Ուղեղը թափել, ա, տղա ջան։ Ոնց թե ես եմ Ստեփանյան Սմբատը։ Սմբատը ես եմ։ Մի հատ կողմնորոշվեք, դու ես Սմբատը, թե դու ես Սմբատը։